Նոյեմբերյանի համայնքապետարանի եւ Պարի ու սպորտային պարերի համահայկական խորհրդի համագործակցությամբ հունիսի 29-ին Նոյեմբերյան քաղաքում անցկացվեց համայնքի առաջին սպորտային պարահանդեսային մրցույթ-փառատոնը։ Աշխատում ենք տարածել եւ ավելի շատ հասանելի դարձնել սպորտային պարահանդեսային պարերը ոչ միայն Երևանում, ոչ միայն արդեն Գյումրիում, այլ նաեւ մյուս մարզերում, քանի որ դա շատ-շատ արդիական է։ Ինչու արդիական։ Մենք հասկանում ենք, որ սպորտային պարահանդեսային պարերով ոչ բոլորն են զբաղվելու, բայց երեխաներին ներգրավել այս գեղեցիկ մշակույթի մեջ, որտեղ կա հորմոնիա, էթիկա, էսթետիկա, որպեսզի իրենք առնչվեն այս աշխարհի հետ եւ ինչու՞ չէ, ճաշակ զարգացնեն, տեսնեն ինչ կա բացի, օրինակ, վերցնենք ազգային պարերը, հա, մեր շատ լավ է, շատ կարևոր է, որ երեխաները զբաղվում են եւ պարում են ազգային պարերը, մեր ազգային մշակույթն են զարգացնում, բայց նաեւ բացի դրանից կա նաեւ այն աշխարհը, որը մենք այսօր բերել ենք համայնք, Նոյեմբերյան համայնք առաջին անգամ, քանի որ ես շատ վաղուց էի դա ուզում անել։ Միջոցառմանը մասնակցեցին Երևանի, Գյումրիի, Աշոցքի, Մեղրիի, Թբիլիսիի եւ Նոյեմբերյան համայնքի տարբեր տարիքային պարային խմբեր։ Հարգարժան հյուրեր, ծնողներ, սիրելի երեխաներ, նախ ողջունում եմ բոլորին եւ այս գեղեցիկ առիթով ուզում եմ շնորհավորել բոլորին, որովհետեւ սա անդրանիկ փառատոնն է Նոյեմբերյանում, սպորտային եւ պարահանդեսային պարերին նվիրված եւ նաեւ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում մեր Մարիաննա Մամյանին այս մարզաձևը, այս սպորտաձևը, այս պարարվեստը մեր համայնքում հիմք դնելու եւ զարգացնելու համար։ Մրցույթ-փառատոնը հնարավորություն տվեց ներկայացնելու ինչպես սկսնակ, այնպես էլ փորձառու պարողների կարողություններն ու պատրաստվածությունը։ Ես ծնունդով Արցախից եմ, մասնակցել եմ համահայկական խաղերի ու գրավել երրորդ տեղ, մասնակցում եմ երկրորդ անգամ։ Ես շատ հուզված եմ, հուսամ լավ ելույթ ունենամ։ Ես եկել եմ Թբիլիսիից։ Շատ ուրախ եմ, որ մասնակցեցի այս գեղեցիկ մրցույթին։ Ինձ համար սա մեծ ուրախություն է, քանի որ կարողացա զբաղեցնել առաջին հորիզոնականը։ Փառատոնի ավարտին հաղթող եւ աչքի ընկած թիմերն արժանացան հավաստագրերի, գավաթների ու հուշանվերների։ Միջոցառումը վերածվեց ոչ միայն մրցույթի, այլև իսկական մշակութային տոնի, բացելով նոր էջ Նոյեմբերյանի համայնքում պարարվեստի զարգացման համար։